This video is about HTML and CSS. Եթե ոչ, կարաչարկեմ նաեք Սեմի Հարապետյանի վիդեոները այս թեմաներով, ես հղումները կդնեմ, ինքը շատ լավ բացատրում է CSS և HTML, ինչպես են աշխատում։ Okay, եկեք սկսենք։ Ուրեմն, հիմնականում, երբ որ կայք ենք հավաքում, մենք ստեղծում ենք նրան երեք լեզուներով, հա, HTML, CSS և JavaScript-ով։ Ուրեմն, HTML-ի մեջ, եթե ասենք, թե ունենք մի հատ element, div, որի մեջ կա, չգիտեմ, hello world և run անենք, խնդրեմ նկարեցի hello world էկրանի վրա, HTML-ը որոշում է, թե ինչը պետք նկարել էկրանի վրա, նույնպես մենք կարող ենք ուրեմն ID ստեղծենք իր համար, ասենք թե, չգիտեմ, label, և ստեղ CSS-ով ուրեմն select անենք label-ը, և իրեն ասենք color red, գույն թող լինի կարմիր, ահա, այսինքն ինչ է ստացվում, որ HTML-ը ասում է ինչ հապետ նկարել, CSS-ը ասում է ինչպես հապետ նկարել, և իրա ինչպես ադահանում, ինքը ունի օրենքներ, օրինակ սա, որ ասում է կտիր բոլոր element-ները HTML-ի մեջ, որոնք որ ոնցր համնգվում են այս օրենքին, այսինքն օրինակ այս պարագայում, բոլոր element-ները, ում ID-ն label է, ու իրենց դարձրու կարմիր, տեքստը դարձրու կարմիր. Okay, և կա իհարկե JavaScript, որտեղ որ մենք կարող ենք գրենք մեր լոգիկա։ Եվ միջ այսօր մենք սովորել ենք, որ կան if statement-ներ, loop-եր և այլն, ու դե ամեն ինչ պարզ է, այսինքն լոգիկա մենք կարող ենք արտահայտենք, բայց ինչպես կարող ենք մենք շփվենք HTML-ի հետ, մեզ պետք է ինչ-որ մեխանիզմ, ինչ-որ ֆունկցիաներ, ինչ-որ attribute-ներ, ինչ-որ փոփոխականներ, որպեսզի մենք կարողանանք խոսանք HTML-ի հետ։ Ինչպես, ուրեմն browser-ը մեզ տալիս է մի հատ փոփոխական, որը կոչվում է document, ահա, document, այդ փոփոխականի մեջ կա object, այդ object-ը ունի ամեն ինչ, ինչ-որ մեզ պետքա, որպեսի մենք խոսանք HTML-ի հետ, ինքը իր մեջ պահում է ամբողջ ստրուկտուրան object-ներով, JavaScript-ի object-ներով արտահայտված, զանգվածներով և այլն, իր մեջ ունի ամեն ինչ, որը նկարագրում է ինչ է կատարվում HTML-ում։ Եվ մենք ուրեմն այդ ստրուկտուրայի, այդ object-ների հետ կարող ենք շփվենք, կարող ենք իրենցից կարդանք, և նույնիսկ կարող ենք իրենց փոխենք։ Եվ երբ որ մենք փոխում ենք այդ object-ները, browser-ը նորից նկարում է այդ մասը, որպեսզի ոնց որ թարմացնի էկրանը, այդ մեր փոփոխություններով, okay? Եկեք տեսնենք մի օրինակ։ Ուրեմն, ստեղ մենք կարող ենք անենք document, ու ինքը այդ բացի նրանից, որ ունի ամբողջ ստրուկտուրա իր մեջ, ինքը նաև ունի ֆունկցիաներ, որպեսի մենք հատ-հատ չքայլենք այդ ստրուկտուրայով ու գտնենք այն element-ը, մենք կարող ենք մի հատ ֆունկցիա կանչենք, որը կոչվում է query selector, որին մենք փոխանցում ենք մի հատ text, որը CSS-ի selector-ների պես է, այսինքն այն օրենք ենք միակ տալիս իրեն, և ինքը կտնում այն element-ը, որին բրնում այդ օրենքին, այսինքն ստեղ եթե մենք այս օրենքը փոխանցենք իրեն, այս օրենքը ինչ է նշանակում, նշանակում է այն element-ը, ում ID-ն label-ը, չէ, ինքը գնում է, կտնում է իր մեջ, այդ ստրուկտուրայի մեջ, այդ object-ների մեջ, այն object-ը, ում ID-ն label-ը, և վերադարձնում է։ Եկեք դա ուրեմն վերագրենք ինչ-որ փոփոխականի մեջ, եկեք label, ինչու՞ չէ, ահա, հիմա ուրեմն մենք եթե alert անենք այդ object-ը, run անենք, խնդրում HTML div element, այսինքն IS մի հատ object կա, որը նկարագրում է IS div-ին, հիմա ինչ կարող ենք անենք, դե շատ տարբեր բաներ, օրինակ եկեք div-ի այս element-ի ներքին HTML-ը, այս ներքին մասը, փոխենք, ինչպես դա կարող ենք անենք, label.inner.html, կարող ենք վերագրենք ինչ-որ ուրիշ բանի, օրինակ hi, հիմա սա եթե աշխատացնենք, տեսակ ստեղ գրածը hi, ինչ է կատարվում ստեղ, ուրեմն ամենասկզբից browser-ը կարդում է HTML-ը և նկարում է hello world էկրանի վրա, որը կարմիր է այս օրենքի պատճառով, չէ, բայց հետո JavaScript-ը երբ որ աշխատացնում է, JavaScript-ում մենք ուրեմն գնում ենք, գտնում ենք այն object-ը document-ի տակ, որը նկարագրում է label-ին, և իր inner HTML-ը փոխում ենք, հետևաբար browser-ը reaction-ը տալիս մեր փոփոխությունին, և ջնջում է hello world-ը, և իր տեղը գրում է hi, okay? Այդ object-ները, այս ամբողջ ստրուկտուրան, այս document-ի և object-ների, որ նկարագրում են HTML, դրան մենք կոչում ենք DOM,
document object model object, okay? Այսինքն ինքը օբջեկտներ են, որոնք որ նկարագրում են HTML-ը, ում հետ կարելի է շփվել, որպեսզի HTML-ը փոխենք, օրինակ, հա, inner HTML-ը օրինակ կարող ենք փոխենք։ Okay, շատ լավ, այլ ինչ կարող ենք անենք։ Դե նայեք ստեղ, բացի նրանից, որ մենք կարող ենք ուրեմն փոխենք HTML-ը, մենք նաև կարող ենք ուշադրություն դարձնենք, թե ինչ է կատարվում մեր edge-ի հետ, հա, այսինքն user-ը, օգտագործողը ինչ է անում, մուկն է շարժում, ինչ որ տեքստ է փոխում։ Որպեսի օրինակ, եկեք ստեղծենք մի հատ element, մի րոպե, եկեք ստեղ մի հատ element ստեղծենք, input, որպեսի ստանանք text user-ից, type text, սա է, ուրեմն եթե run անենք, ինչպես տեսնում եք, նկարվեց մի հատ sense տուպ, որի մեջ կարելի է գրել, չէ՞։ Okay, բայց մենք ինչպես նախ պետք է կարդանք այդ ինֆորմացիան, այդ user-ը ինչ է գրել ստեղ։ 1. Երկրորդը, մենք պետք է իմանանք, երբ այդ ինֆորմացիան փոխվում է։ Այս ընթացքում, երբ որ ես տպում եմ, ես ուզում եմ իմանամ դրա մասին, ինչպես կարող եմ դա անեմ։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք select անենք այն object-ը, որը նկարագրում է այս input-ը։ Դա ուրեմն կանենք, ուրեմն document.query selector։ Ինչպես իան select անենք, դե կարող ենք ID of select անենք, բայց ինքը դեռ ID չունի, չէ՞։ Այս որ եկեք վերագրենք մի հատ ID, ID text, ինչու՞ չէ, եւ եկեք դա ուրեմն դնենք մի հատ փոփոխականի մեջ, օրինակ text, ինչու՞ չէ։ Հիմա նայեք ինչ կարող ենք անենք։ Text.add event listener։ Add event listener ինչ է։ Դա ֆունկցիա է, որը կցած է այդ object-ին, հա, այդ DOM-ի element-ի object-ին, որը հնարավորություն է տալիս, որ մենք լսենք ինչ-որ փոփոխությունների, okay? Ինչ փոփոխությունների պետք է ասենք։ Առաջին պարամետրը հենց դա է, թե մենք ինչին ենք լսում, ինչ է մեզ հետ աշխրում։ Այս պարագայում մեզ հետ աշխրում է այն ժամանակ, երբ որ user-ը տպում է ինչ-որ բան, չէ՞։ Իսկ տպելը ինչ է նշանակում։ Նշանակում է կոճակը սխմում ենք, թողում ենք, սխմում ենք, թողում ենք, չէ՞, դա է տպելը։ Այսինքն կոճակը, որը key է, մենք ուզում ենք իմանալ, երբ նա սխփվում է։ Key down։ Երբ որ այդ կոճակը բրթում եք ներքև, հա, key down։ Այդ ժամանակ ես ուզում փոխանցում եմ մի հատ ֆունկցիա, որը կկանչվի այդ ժամանակ։ Եկեք նայեք ստեղ, եկեք ստեղ alert անենք, hi։ Հիմա ինչ է ստացվում, որ ամեն անգամ մենք սխմենք ինչ-որ կոճակ ստեղ, մենք կտեսնենք alert, որը կասի hi, նայեք, սխմեցի i, տեսանք hi, սխմեցի o, տեսանք i։ Հիմա եթե նկատում եք, ես K, հիմա K եմ սխմելու, սխմեցի, տեսեք դեռ ստեղ չի նկարվել։ Այս alert-ը գնում է նոր է նկարվում։ Ինչու՞, որովհետև key down-ը սկզբից կանչում է մեր ֆունկցիային, հետո նոր browser-ը նկարում է, հետո մի հատ էլ event կա, որը կոչվում է key up, երբ որ կոճակը նորից բացանում է վերև։ Եկեք key down-ի տեղը ուշադրություն դարձնենք key up-ին։ Այսինքն այն ժամանակ, երբ որ մենք կոճակը թողենք, նայեք ստեղ։ Run եմ անում։ Ստեղ գրում եմ A, կոճակը դեռ սխմված է։ Տեսակ, alert չկա։ Թողեցի, alert-ը եղավ, okay։ Այսինքն հենց այն պահից, երբ որ ես հիմա ես եմ սխմել, չեմ թողել դեռ։ Թողեցի, alert-ը եղավ, okay։ Այսինքն այսպես մենք կարողանում ենք element-ներից ինֆորմացիա ստանալ, երբ որ ինչ-որ մի բան փոխվում է, okay։ Okay, հիմա եկեք ոչ թե alert անենք hi, այլ հենց այդ element-ի արժեքը, որտեվ դա է վերջում հետաքրքիր, չէ՞, թե ինչ են գրել այդ տուփի մեջ։ Ինչպես դա կարելի է ստանալ, դե text-ը այդ object-ն է, որ այդ տուփի object-ն է, չէ՞, այդ input-ի object-ն է։ Իրա արժեքն է մեզ պետք։ Արժեք value.value։ Okay, եկեք աշխատացնենք։ Հիմա սխմեցի a, թողեցի, ստացա a, սխմեցի b, n, ստողեցի, տեսա a, n, գրեցի i, թողեցի, տեսա ani, չէ՞։ Cool, շատ լավ։ Հիմա նենց է ստացվում, որ այս function-ը, երբ որ կանչվում է, փոխարվում է մի հատ, փոխանցվում է մի հատ object, որը կոչենք event, հա, event։ Այդ event-ը ունի իր վրա կպած մի հատ attribute, որը կոչվում է target։ Target-ը հղված է դեպի n object-ը, DOM-ի object-ը, որը մեզ կանչել է, okay։ Այսինքն այս պարագայում դա նույնն է ինչպես որ text, այսինքն սա իրականում նույնն է ինչպես որ text, որ նշանակում է մենք ստեղ կարող ենք ալենք alert event.target.value։ Run ենք անում։ Հիմա ստեղ եթե սխմեմ 8, տեսնեմ 8, եթե սխմեմ 9, տեսնեմ 89, սխմեմ 0, 890, եւ այլն, չէ՞։ Որպես text, սա որպես թիվ չի, այլ որպես text։ Նույն ձևի, ոնց որ prompt-ը անում ենք, ստանում ենք text, նույն ձևի ստեղ։
Հիմա եկեք սենց մի հատ ֆոկուս անենք, եկեք վերցնենք սա, հանենք ստեղից, եւ սա վերա ուրեմն այս label-ի inner html-ը վերագրենք դեպի այդ արժեքը։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ ստեղ եթե մենք սկսենք տպել, ինչպես տեսնում եք, մի տեղից ոնց որ արժեքը մենք կարդում ենք, ամեն անգամ ուրեմն կոճակը թողվում է, մենք կարդում ենք ինֆորմացիան եւ կոպի ենք անում դա այս տակի div inner html-ի մեջ։ Հետևաբար, սենց մի հատ սենց իրավիճակ է ստացվում, որ մի տեղից կարող ենք գրել, մյուս կողմից, այսինքն մի տեղից ուշադրություն ենք դարձնում, հետո կարդում ենք, երբ որ փոխվում է, եւ երբ որ կարդում ենք, երբ որ փոխվում է, գրում ենք դեպի div inner html-ը։ Եվ այսպես հետաքրքիր ոնց որ մի հատ էլեմենտար բան է ստացվում։ Okay, ուրեմն բացի կոճակի event-ներից, այսինքն երբ որ կոճակը սղվում է կամ երբ որ թողում ենք այդ կոճակը եւ այլն, մենք նաեւ կարող ենք ուշադրություն դարձնենք ուրիշ event-ների, օրինակ մուկի շարժումի, հա? Next-ը, եկեք մի հատ լրիվ ուրիշ օրինակ ցույց տամ։ Աստեղ եկեք ուրեմն ստեղծենք մի հատ div։ Ոայ, div, ահա։ Աստեղ ուրեմն, նո select անենք հենց div-ով, քանի որ մենակ ինքնա լինելու, background color red, մի ոպե, սա մի քիչ փոքրացնեմ, որ երևա։ Ահա։ Ինչո՞ւ։ Background color red, այսինքն հետևի գույնը ուզում եմ, որ կարմիր լինի, height բարձրությունը թող լինի 70 pixel եւ լայնությունը width թող լինի եւս 70 pixel։ Ահա։ Սա եթե նկարենք էկրանի վրա, կտեսնենք մի հատ sense tube, չէ՞։ Հիմա, next-ը եկեք select անենք այս element-ը, այսինքն document.query selector, եւ մեր query selector-ը ինչ է, դա այս անգամ եկեք element selector-ը օգտագործենք, օրինակ div ուղղակի կանչենք, const եկեք կոչենք իրան tup box, հա։ Հիմա նայեք ինչ կարող ենք մենք անենք, box.add event listener, եւ եկեք լսենք այն ժամանակ, երբ որ մուկը մտնի իր մեջ, այսինքն մտնի իր սահմանի ներս։ Դա ինչպես ենք անում, mouse enter, երբ որ մուկը մտնի։ Այդ ժամանակ կկանչվի մեր ֆունկցիան, եւ ինչ որ ռեակցիա կարող ենք տանք, ինչ ռեակցիա տանք, եկեք գույնը փոխենք։ Ինքը մայ կարմիր է, եկեք դարձնենք կանաչ, ինչու՞ չէ։ Դենց որ եկեք անենք box.style, դա իր CSS-ի style-ն է, .back ու ստեղ .background color, թող լինի green։ Հիմա ստեղ մի հատ ուշադրություն դարձրեք, ստեղ ոնց որ camo case են գրել, հա, ուղտային տեքստը, հա, այսինքն կպած է իրար սին մեծատառ։ Իսկ ստեղ մինուսով է գրված։ Ինչի է ստեղ sense, ստեղ sense, որտեվ հիշեք, որ JavaScript-ում եթե մենք sense անենք, սա JavaScript-ում նշանակում է մինուս, չէ՞, այսինքն մենք սրանից հանում ենք սա, բայց դա չենք ուզում անենք, մենք նկատի ունենք background color որպես մի անուն։ Հետևաբար մենք sense կպած ենք իրեն գրում color այսպես։ Հիմա եկեք սա աշխատացնենք, հիմա նայեք, հենց մուկը մտնի իր սահմանի մեջ, պուպ, դարավ կանաչ։ Հիմա մենք նույնպես կարող ենք մի հատ էլ event ավելացնել, երբ որ մուկը դուրս գա։ Mouse leave, երբ որ մուկը դուրս գա եւ եկեք հետ դարձնենք կարմիր։ Հիմա մտավ, դուրս եկավ, մտավ, դուրս եկավ, մտավ, դուրս եկավ, okay։ Եվ այսպես շատ հեշտ մենք կարողանում ենք ոնց որ ուշադրություն դարձնել, երբ որ ինչ որ մի բան կատարվում է HTML-ի մեջ, ռեակցիա տանք եւ հետ փոխենք ինչ որ մի բան DOM-ի մեջ, որպեսզի HTML-ը ոնց որ ստանա այդ մեր փոփոխությունը, հա, browser-ը արդեն ավտոմատիկ դա կան կջնջի հինը, կնկարի նորը։ Հիմա այս event-ների անունները, այս mouse center, mouse leave, key down, key up, որտեղից ենք մենք ստանում, դե իրականում դա ցուցակ կա, կարող ենք ասենք ուրեմն DOM events, DOM events, օրինակ event reference-ի եթե մտնենք, ստեղ կան բոլոր event-ները, օրինակ key up, եկեք մանգանք։ Ահա, տեսնում եք keyboard-ի event-ները, այսինքն այն կոճակների event-ները, խնդրեմ, key down, key press, key up։ Մուկի event-ները, խնդրեմ, բոլոր event-ները, եթե ուզում եք իմանալ, երբ click-ը արվում, հա, ճկ-ճկ, այսինքն սխում բաց թողում մուկը։ Double click-ի ժամանակ կարող ենք event ստանանք, mouse down, mouse enter, mouse leave, mouse move, հա, ցանկացած, այսինքն variant, թե ինչ կարելի անել մուկի հետ, կա մի հատ event, որին մենք կարող ենք ուշադրություն դարձնենք եւ ինչ որ ռեակցիա տանք։ Էլի եմ ասում, սա թվում է մի քիչ ինչ-որ տարօրինակ, բայց իրականում
ամեն ինչ որ ստեղ կա, մենք արդեն սովորել ենք, այսինքն մենք գիտենք function-ը ինչ է, մենք գիտենք, որ կարելի է function-ը որպես արժեք փոխանցել ուրիշ function-ին, ահա, խնդրեմ, մենք գիտենք, որ function-ները կարող են կպած լինեն object-ներին, ահա, խնդրեմ, այսինքն բոլոր այն concept-ները, որոնց մասին մենք միջ այսօր խոսում ենք, փոփոխական, function, object, հիմա տեսնում ենք ինչպես կարելի է կիրառել, օրինակ, STP, ասենք browser-ի հետ, HTML-ի հետ խաղալու ժամանակ, հա? Հույսով եմ այսքանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք առայժմ։